Հայաստանի աշխատավորական սոցիալիստական կուսակցության նախագահ Մովսես Շահվերդյանից բացի այսօր Արտյոմ Թումանյանին սատարելու էին եկել նաև նախկին ՔՊ-ական պատգամավորներ Հովիկ Աղազարյանն ու Հակոբ Ասլանյանը։ Մինչ իրենց թեկնածուին Արտյոմ Թումանյանին ներկայացնելը Շահվերդյանը կուսակցության մասին պատմեց։ 1996 թվականին է հիմնվել։ Կուսակցության պատմության նշանակալի իրադարձությունը համարեց Կարեն Դեմիրճյանին 1998 թվականի նախագահական ընտրություններին առաջադրելը և նրա քարոզարշավը կազմակերպելը։ Տարիներ անց կուսակցությունն անվանափոխվել է, հասկ հապավումով է գործում, բայց մնացել է Կարեն Դեմիրճյանի գաղափարները կրողը։ Արտյոմ Թումանյանը հայտարարեց, որ ինքն էլ է գնալու Կարեն Դեմիրճյանի ճանապարհով։ Փաշինյանի կողմնակիցն է եղել երկար տարիներ, Վարդան Ղուկասյանի էլ հարևանն է։ Ի վերջո ում հետ է համագործակցելու։ Ես գյումրեցիների արբանյակն եմ։ Մենք ապրել և ապրում ենք մեկ թաղում, ես ոչ մի խնդիր չունեմ Վարդան Ղուկասյանի, պարոն Ղուկասյանի հետ, չունեմ ոչ մի թշնամանք, նորմալ բարիտրացիական հարաբերություններ, ոնց որ համաթաղեց, այսպես ասեմ։ Իսկ քաղաքական պրոցեսներում, եթե ասենք կգտնվեն մարդիկ կամ լրագրողներ, որոնք կփորձեն սեպ խրել, չէ, ես կարծում եմ դա այդ թեման չի։ Հիմա որ ժամանակի ընթացքում հեղափոխության գնացքը շեղվել է և ես մնացել եմ էլի հեղափոխության սկզբունքներին, անտավաճան եմ մնացել գյումրեցիներին, ինչ դաշտի մասին է։ Ոնց կարող է մեր կուսակցությունը նման խաղերի մեջ մտնել քաղաքական կամ մեր կուսակցության թեկնածուն լինել արբանյակ, ասենք Կարեն Դեմիրճյանի հեղինակությունում այնքան չկա Գյումրիում, որը ձեր թվարկած մարդկանց հեղինակության չափ չկա։ Հայաստանի աշխատավորական սոցիալիստական կուսակցությունը ըստ նախագահի ոչ թե ընդդիմադիր, այլ այլընտրանքային ուժ է։ Իդեպ այս կուսակցության ընտրական ցուցակի թիվ 1 թեկնածուն է եղել Վանաձորի համայնքի ղեկավարի ժամանակավոր պաշտոնակատար Արկադի Փելեշյանը, թե ինչպես է ստացվել, որ ՔՊ-ն թույլ է տվել համայնքի ղեկավարի ժամանակավոր պաշտոնակատար նշանակել այլ կուսակցության ներկայացուցչի, հայտնի չէ։ Սովորաբար իշխող ուժը դա թույլ չի տալիս։ Կուսակցության նախագահն էլ հարցին հստակ պատասխան չուներ, բայց ոչ Մովսես Շահվերդյանը, ոչ էլ Արտյոմ Թումանյանը իրենց քաղաքացիական պայմանագրի համախոհ չեն համարում, չեն էլ պատրաստվում կոալիցիա կազմել վերջինիս հետ։ Երթվել եմ երկու եկեղեցիների արանքում, այո, ոչ մի կուսակցությունների չենք պատկանել և չեն պատկանում և առավել ևս որևիցե մեկի հետ չունենք որևիցե պայմանավորվածություն։ Մենք որևէ պայմանավորվածություն որևէ մեկի չունենք և չենք էլ ունենալու։ Ընտրություններից հետո կախված արդյունքներից իհարկե մենք քննարկումներ կունենանք մեր թիմում, թիմը կորոշի, ում հետ ինչ հարաբերության մեջ։ Բայց դեռ 3 ամիս առաջ Արտյոմ Թումանյանը դիմել էր ՔՊ-ին նրա ներկուսակցական պրայմերիզին մասնակցելու համար, մերժել էին։ Բացատրում է, թե դա որոշ քաղաքական գործիչների դուր չեկավ, քանի որ ինքը Գյումրիում սեր վայելող անձնավորություն է ու բոլորը իրեն կընտրեին։ Իսկ ինչպես է ստացվել, որ նրան որոշել են սատարել Հովիկ Աղազարյանն ու Հակոբ Ասլանյանը։ Ասում են պատահական են հատվել նրանց քաղաքական ուղիները։ Երկու նախկին ՔՊ-ական պատգամավորները նոր կուսակցություն են հիմնում։ Այն դեռ չէին հասցրել գրանցել, բայց Գյումրիում որևէ թեկնածուի ուզում էին սատարել։ Եվ այդ որոնումների ճանապարհին մենք հատվեցինք մի կետում, փաստորեն։ Մեզանից անկախ հանգամանքների բերումով հատվեցինք մի կետում։ Մեր համակիրները մեզ խորհուրդ տվեցին, որպեսզի մենք աջակցենք Արտյոմ Թումանյանին, փաստորեն ինչպես պարոն Շահվերդյանն ասեց, իր անկերները, իր համակիրները նույնպես նույն խորհուրդը տվեցին և մեզ հետաքրքիր ձևով պարոն Շահվերդյանը և մենք, իրենց կուսակցությունը և մեր ժողովրդի կուսակցությունը, այս կետում հատվեցինք մեր նպատակներով։ Արտյոմ Թումանյանն իրեն ճամբարափող չի համարում, համացանցում իր մասին գրառումներին այսպես է պատասխանում. իր ճամբարը Գյումրին է ու գյումրեցիները։ Կարինե Կազարովա, Համբարձում Պապոյան, Ռեգիոնս TV, Շիրակի մարզ, Գյումրի։